Ja, te lubię jele koja na zojane. Եթերում հենց հիմա պատասխանիր ամեն դեպքում դու ում ես երկրպագում ռեալ թե Ալաշկերտ Շատ հեշտ ընտրություն է Ինչ կլիներ եթե Արամ Մարտիրոսյանը լիներ ժողովրդական լեզվով ասած քյարթ Արաչե Արկա Մարտիրոսյանը Ինչպես են անվանում կոտլետների մարզաձևը։ Լյոխկա կատլետիկա։ Շատ լավ։ Ամերիկայում հիմնականում ինչ լեզվով եք խոսում։ Գլենդելում հայերեն եք։ Հա, ասենք կարօրյայում, էլի օրվա քանի։ Գլենդելը որ իջարդ չփում են հայերեն են խոսում։ Որովհետև անգլերեն խոսում են չեն հասկանում։ Շապատորը Armenia TV-ի եթերում։